Hanun hor ye vort fo ye vok fu in sar fo amen. Lasenk tiroç tayne. Sireli bare bas yogavurt. Hovanu abedarani vetsiot glhi tasnovetsits 20 hamarnerum kartsumenk. Yev yerp yereko yegav nra ashagertnere tsovezer kichan. Yem navag nstelov galisein debi tsovi myus koma debi Kapharnaum. Yem mut nangav Isus der irents mot cher yegel yev tsov hogmi uzgin pchelut phodorgvumer. Եվ շուրջ 5 կամ 6 կիլոմետր թիավարելուց հետո տեսան Հիսուսին, որ քայլում էր ծովի վրայով, եւ նավակին մոտեցել էր, սաստիկ վախեցան։ Եվ նա ասաց նրանց. «Ես եմ, մի վախեցեք»։ Աբեդարանների մեջ տարբեր տեղերում կարծում ենք, թե երբ Հիսուս որևէ մեկի մոտ էր գտնվում, նրա վախը անմիջապես անհետանում էր։ Իրապես, մեր Տերը քաջություն, զորություն եւ հաստատակամություն էր սփռում իր շուրջը։ Թեև նա բազմաթիվ մարդկային հուզումների, չարչարանքների ու տանջանքների ենթակա եղավ, սակայն ոչ մի ժամանակ չվախեցավ, որովհետև Աստծո որդին էր։ Մարդկանց համար վախենալը եւ ահուտողի մատնվելը ամենօրյա ու բնական մի երևույթ է։ Կարող եմ համարձակ ասել, թե բոլոր մարդիկ էլ վախկոտ են ծնվում։ Նույնիսկ առաքյալները, որոնք Հիսուսի զորակցությունն ու աջակցությունն ունեին, նորից վախկոտ մարդիկ էին։ Պետրոսը, որը հաջող ինքներեն քաջ, համարձակ եւ անվախ էր ցույց տալիս, իր սիրելի ու պաշտելի տիրոջը մի գիշերվա մեջ 3 անգամ ուրացավ, ասելով, թե «Ես նրան չեմ ճանաչում»։ Մեր կրոնը եւ Սուրբ Գիրքը չեն ասում, սակայն, թե ամեն տեսակի վախ ու երկյուղ անբնական եւ անիմաստ են։ Սատանան, երբ մեր տիրոջը ուզեց փորձել, նրան կանգնեցրեց տաճարի աշտարակի վրա ու ասաց. Եթե Աստծո որդին ես, քեզ այստեղից ցած գցիր, որովհետև գրված է. «Իր հրեշտակներին պատվիրված է քո մասին, եւ ձերքերի վրա պիտի վերցնեն քեզ, որպեսզի երբեք քո ոտքը քարին չխփես»։ Հիսուս նրան պատասխանեց. «Եթե ես գնա, Սատանա, այսինքն ինձանից հեռու գնա, Սատանա»։ Արագած գրքում ասում է. «Իմաստության սկիզբը տիրոջ երկյուղն է»։ Այս խոսքը կարևոր է եւ օգտակար ու պատկանում է բոլոր ժամանակների մարդկանց։ Կարելի այն նկատել որպես կյանքի նշանաբան։ Իրականության մեջ սակայն կան բազմաթիվ անձեր, որոնց կյանքի գերագույն նպատակը եղել է ապրել Աստծո երկյուղով, բայց գործնականում իրենց ապրած առօրյա կյանքը ցույց է տալիս, թե այս խոսքը նրանք կամ սխալ են հասկացել, կամ էլ այն երբեք չեն ըմբռնել։ Ուրեմն, ինչ է նշանակում «իմաստության սկիզբը տիրոջ երկյուղն է» խոսքի իմաստը։ Ցավալի է, որ նույնիսկ շատ հավատացյալներ, որոնք հավատում են Աստծո գոյության, խոսքով ասում են, թե երկյուղ ունեն նրանից, բայց գործնականում Աստվածտեղ չունի նրանց գործերում, տներում, սրտերում եւ ընդհանրապես նրանց կյանքում, ու արդարանում են ասելով. «Նա երկնքում է, իսկ մենք երկրի վրա»։ Եվ երբ նեղության ու դժվարությունների մեջ են, փոխանակ Աստծուն դիմելու եւ նրա օրհնությունը ու օգնությունը հայցելու, մարդկանց օգնության վրա են հույսները դնում ու շատ քիչ անգամներ է պատահում, որ տիրոջն են ներկայացնում իրենց խնդրանքները այն էլ կասկածելով։ Հիշում եմ, երբ փոքր էինք ու երբեմն բնական կերպով չարություն էինք անում, մայրս մեզ ասում էր ասելով. «Եթե խելոք չմնաք, Աստված պապիկին կասեմ, ձեզ կպատժի»։ Խոսքը սրանից 45 տարիներ առաջվա պատմություն է պատահած Հայաստանի մեջ։ Մենք փոքրերս մտածում էինք, թե ով պիտի լինի այս Աստվածպապիկը, որ մեր մայրը նույնիսկ վախենում է նրանից։ Հաշուշ տարիներ հետո, երբ մեծացանք, հասկացանք, որ բոլոր մարդիկ էլ պետք է ունենան երկյուղ եւ սեր Աստծո հանդեպ։ Սակայն սա չի նշանակում, թե մեր հավատքը վախի ու դողի վրա հիմնված մի վարդապետություն է։ Սխալ չհասկանանք, Աստված ցանկանում է, որ ստեղծած մարդիկ առանց վախի երջանիկ եւ ուրախ ապրեն։ Երբ եկեղեցի ենք մտնում, եկեք գիտակցենք, թե ուր են գտնվում։ Խավարը եւ լույսը իրար հակառակ են, սևն ու սպիտակը չեն կարող իրար միանալ։ Արդար ու մաքուր մարդիկ միշտ աշխատում են լույսի մեջ, իսկ անարդար մարդիկ նախընտրում են խավարը, որպես իրենց չար գործերը Չերևան։ Ուրեմն նախ պիտի աշխատենք մեր հոգիները մաքրել, ու երբ լսենք տիրոջ ձայնը, թե «Ես եմ, մի վախեցեք», չվախենանք, այլ ճանաչենք նրա ձայնը, լինենք նրա հետ,
որպեսզի չարը չկործանի եւ չզրկի մեզ հավիտենական կյանքից։ Հիսուսի միջոցով ավելի մոտից ճանաչենք Հայաստանի այդ առաքելական մեր մայր եկեղեցին եւ մայրաթոր Սուրբ Էջմիածինը, ու հեռու մնալով տեսակ-տեսակ աղաններից եւ խորտ սովորություններից հավատարիմ մնանք մեր հայրերի Սուրբ հավատքին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Հանուն հոր եւ որդվո եւ օգնի Սրբո, ամեն։ Իմաստ հոր, իմաստություն Հիսուս, տուր ինձ իմաստություն, որ ամեն ժամ քո առաջ խորհեմ, խոսեմ եւ գործեմ վարին, եւ փրկիր ինձ չար խոհերից, խոսքերից եւ գործերից, եւ ողորմիր քո արարածներին, եւ ինձ բազմամեղից, ըստ գործս սրած մերոց, ուղիղ արայի մեզ դեր, եւ ըստ գործս սրած մերոց, հաջողյա մեզ դեր, ամեն։ Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դաստիարակության հաղորդաշարը։ Այսօր մենք պետք է խոսենք հետաքրքիր մի նյութի մասին, որի վերնագիրն է, վստահ եմ, որ բոլորդ էլ այդ մասին մտածում եք, և ամեն վարկյան այս վիճակի մեջ ենք, բոլորս էլ իբրև մարդիկ, ինչ է մեղքը, ինչ են մեղքի հետևանքները, քանի տեսակ մեղքեր կան, ինչպիսին պիտի լինի մարդու վիճակը, որպեսզի մեղք չգործի, և այլն։ Մոտավորապես այսպիսի հարցադրումներով այսօր մենք հայկի հետ պիտի փորձենք ձեզի բացատրություններ տալ այս հարցերի վերաբերյալ։ Կարող եմ ասել, որ մեղ կամ մեղք նշանակում է հանցանք, վնաս։ Ճշմարտության ուրացումը որևէ օրենքի հակառակ եղած գործը հանցանք է, մեղք է։ Իսկ բարի կրոնական իմաստով մեղք են կոչվում այն բոլոր գործերը, որոնք հակառակ են աստվածային պատգամներին և պատվիրաններին։ Հայկ, մոտավորապես այս մոտեցումով պիտի խոսենք մեղքի մասին և նրա հետևանքների մասին, բայց քո կարծիքով, օրինակ, մենք որ դարում ենք գտնվում, 21-րդ դարում, չէ՞։ 21-րդ դարում, դարեր անցել, մարդիկ այդ մեղքը գործել են և գործել են, անդադ գործել են, չի պատահել մի դարաշրջան, որ մարդիկ մեղք չգործեն, և սարսափելի ծանր մեղք է, նույնիսկ չափից ավելի այնպիսի մեղքեր, որոնք զարմանում ես, որ դա կարող է մարդը գործել, հասկացար։ Հիմա օրինակի համար մենք, որ այս մասին պիտի խոսենք, և վստահ եմ, որ մեզից առաջ էլ մեր նախահայրերը, հայրապետներ, վարդապետներ, պարզ մարդիկ այս մասին խոսել են, ասել են, զգուշացրել են, բայց ի՞նչ է փոխվել, այսօր ի՞նչ է փոխվել։ Վերցնենք քրիստոնեական առաջին շրջանից, Քրիստոսից, դրանից առաջ չեմ վերցնում, 2000 տարի է անցել, արդյոք մեղքի վերացում կա, կամ թեթևացում կա։ Արժի որ մենք խոսենք այս մասին, մարդիկ որպեսզի լսեն, քիչ առաջ կարող է քմծի զաղողը լսեն, որ ուրիշ անելիք չունեն, վերենք ասեն մեղքի մասին խոսում, մեկ է օգուտ չկա դրանից, բոլորը մեղք պետք է գործեն։ Նախ, Տերե ջան, կարծում եմ, որ մեղք գաղափարը քան խորն է, որ ես խորը կտայի մարդկանց լսել այս հաղորդումը, մանավանդ որ երևի ամեն մի մարդու համար ենք խոսում, առաջինին և մնացած բոլոր անձանց համար, որովհետև բոլորս էլ քիչ թե շատ մեղքի մեջ ենք, մեղանչում ենք, և բայց հիմնականում մեր նպատակը այն է, որ մաքրվենք մեղքերից ամենօրյա ապաշխարանքի շնորհիվ։ Իսկ ինչ վերաբերում է թե 21-րդ դարում տվյալ դեպքում կարծես արդիական չէ, այլևս մեղքը, կարծում եմ, որ ավելի արդիական է, քան երբևէ, և նույնիսկ ավելին կարող եմ ասել, որ հիմա այսօր մեր իրականության մեջ չխոսելը մեղքի մասին ինքնին մեղք է, տեղ մի մոտեցում, և ավելի մեծ մեղք է, որովհետև այնքան շատ է այս ճահիճը մեղքի մեր իրականության մեջ, որ ուղղակի աչքերը փակել ու անտեսել, սա արդեն կոչեին հայրերը անգիտության կամ գիտակցաբար անտարբերության մեջ։ Այսինքն դու կարող ես խղճի հակառակ գործել, որ չանես, եթե չենք խոսում, կնշանակե մենք էլ հոսանքի ուղղությամբ գնում ենք, մենք էլ մեղք գործելով գնում ենք անտարբերությամբ, չենք ուզում, որ մարդիկ ինչ-որ ձևով կարողանան ասենք զգալ, մեղմացնել, մեր բացատրությամբ գուցե որոշ մարդիկ էլ հասկանան, գիտակցեն, որ մեղքը այսպիսի ծանր հետևանքներ ունի, որ արժի գոնե մտածել այդ մասին, գոնե մի բան հանցանք պիտի գործեն, գուցե մեր խոսակցությունը լսելով այդ հանցանքից ձերքաշեն, հեռու մնան, որովհետև քիչ առաջ էլ ասեցի, այն ինչ որ աստվածային ճշմարտություններին, պատվիրաններին հակառակ է, ծանրագույն մեղքն է և հանցանք է։ Ուրեմն կնշանակի ըստ քեզ և ըստ ինձ այսօրվա մեր խոսելիքը բարեկամական կարևորություն ունի, և մեղքի համար ժամանակ գոյություն չունի, որ դարում էլ որ խոսես, մեղքը ինքնին գործվում է, մարդիկ կատարում են ամբողջ աշխարհում, պարզապես մենք փորձում ենք, մարդիկ դժվար ու ծանր վիճակի մեջ են,
դարձյալ նորից այդ մեղքը պիտի գործվի, բայց գուցե կարողանան ասենք ինչ-որ ձևով թեթևացնեն կամ ինչ-որ ձևով զգան, գիտակցեն, որ վերջի վերջո կարող են հեռու մնալ այդ դժվար ծանր գործված մեղքերից կամ հանցանքներից։ Դերեր, հետաքրքիր է, դուք նոր ասացիք, մեղքը ժամանակ չունի։ Ես համամիտ եմ դրա հետ, բայց կարծում եմ, որ մեղքի գիտակցումը կամ հասկանալը, թե մեղք ես գործում, թե ոչ, կամ այս մեղքի չափանիշ իբրև այդպիսին երևի պատմություն ունի ու ժամանակ ունի, որովհետև ոչ միշտ է, որ մարդը գիտակցել է, որ ինքը մեղավոր է, մանավանդ տարբեր հասարակությունների մեջ։ Եվ կարծում եմ, սրա լավագույն օրինակը մենք կարող ենք տեսնել Աստվածաշունչ Մատթեանում։ Բայց մինչ, ասենք, սկսելը մեղքը գաղափարի հիմնավորողից, սկզբնավորողից, որ հետո Աստվածաշունչը պետք է խոսենք, դա ինքնույն ինքը չարն է, Սատանան է, և բնորոշումները տանք դրա։ Մի բան, որ նորից ուզում եմ աղերսել կամ այսօրվա հետ համակցել, դա հետևյալն էր, որ Գրիգոր Տաթևացի հրաշալի մեկնությամբ մեղքը դա մի բան է, երբ որ մարդը անժամանակ բարուց իրեն հեռվացնում է, որ ասում է Աստված է, և ժամանակավոր բարի հետ է կապում։ Եվ այստեղ այդ բարին ժամանակավոր ես չակերտների մեջ կառնեմ, որովհետև կարծես թե ժամանակավոր բարին լավ է, բայց ի վերջո, քանի որ ժամանակավոր է, վերջում քեզի դեպի կորուստ է տանելու։ Իսկ հիմնական վստահելին Աստված է, ուրեմն Աստուց հեռանալ և ընկնել այսպես կոչված չակերտավոր հաճույքների հետևից, և սա է հիմնականում։ Իսկ այսօր մեր իրականության մեջ, կարծում եմ, առավել քան երբևէ մենք հեռանում ենք Աստծուց և ընկնում ենք չակերտավոր հաճույքների հետևից, որոնք ժամանակավոր են և տանում են դեպի փակուղի, այնպես ասում են, կործանում բառը մի քիչ ծանր կհնչի, որ մարդկանց, բայց գնում ենք դեպի փակուղի, այսինքն այլ ճանապարհ չկա իրենց համար, որովհետև այդպիսիները վաղում այսօր դատարկված հոգով ոչ մի բանի չպետք հասնեն, և պետք մտածեն, որ անդրադառնան, տարիները անցել են և ասեն, մենք էս ինչ արեցինք, էս ամբողջ տարիների ընթացքում ինչի հասանք, ինչ վիճակի ասեն։ Վերջում Պողոս Առաքյալը կասեր, մեղքի վարձը մահ է, այսինքն բարացի չասենք, պիտի մեռնենք, աշուշտ, որ մեղքը պիտի գործի։ Բայց այստեղ մենք հոգևոր մահի մասին է Առաքյալը խոսում, որ հետո կբացատրենք, ուրեմն եթե մենք մեջն ենք, եթե մենք չենք գիտակցում, հետագայում պլուս վարդապետը պիտի ասեր, որ ամենավատը մեղք գործելը չէ մարդու կյանքում, այլ ամենավատը մեղքի ճայճի մեջ մնան ու չուզենալը դուրս գալ։ Եվ մենք այսօր այս հասարակությունը, և նաև մեր հասարակությունը, հայ հասարակությունը, այս վիճակի մեջ ենք, մենք ճահիճի մեջ ենք, և չենք ուզում տեսնել նախ, իսկ եթե տեսնում ենք էլ, մեզ չենք ուզում դուրս գալ։ Եվ գողություն կտանք Աստծուն, փառք կտանք այն մարդկանց, որոնք ճահիճի մեջ ընկնելով հանդերձ, առանց որևէ մի օգնության, ինքնագիտակցությամբ, ասենք ներքին զղջումով կարող են դուրս գալ այդ ճահիճից, և բոլորին ապացուցել, որ վերջի վերջո իրենք Աստվածային ծագում ունեն, Աստծո լույսը իրենց մեջ է, և իրենք այդ լույսի ու կամքի ուժով կարողացան այդ ճահիճից դուրս գալ։ Այդ ասենք ապրեք այդպիսի մարդկանց, և վստահ եմ, որ կան, և յուրաքանչյուր մարդու մեջ էլ այդ ուժը կա, մնում է, որ յուրաքանչյուր մարդը գիտակցի, չասի, որ չեմ կարող, չի ստացում, չի լինում, մեղքը պիտի գործեմ, ուզեմ կամ չուզեմ, իմ ձեռքը չի, ոչ, ամեն մարդու նախ Աստծո ձեռքն է, երկրորդ էլ Աստված մեզի խելք է տվել, իմաստություն է տվել, որպեսզի մենք ընդրենք, մեղքը պիտի գործենք, թե չպիտի գործենք։ Հասկացար, կողքինում չի կարող քեզի, կարող է հուշել, բայց դու վերջի վերջո ունես այդ ուժը։ Ու անդրադառնանք մեր այսօրվա նյութին, հայք, ուրեմն կուզենք, որ ընդհանրական եկեղեցու հայրերից Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացու այս բացատրական հետաքրքիր խոսքը, որը մեղքին է վերաբերում, այսի կարդամ, որպեսզի ավելի շեշտված ձևով կարողանանք բացատրենք, թե ինչ է մեղքը։ Բայց կարող են հարց տալ, ինչ բան է մեղքը, կենդանի է, հրեշտակ, դև, այդ ինչ է, որ գործում է մարդու ներսում, ով մարդ, կոդեմ կրվող թշնամին դրսից չէ, այլ քեզից ծնված չարիք։